Հայաստանն ու Ադրբեջանը առաջընթաց են արձանագրել խաղաղության պայմանագրի մեխանիտրույթների վերաբերյալ բանակցություններում։ Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների երեքողում հանդիպումն է հայտնել է Արարատ Միրзоյանը։ «Կցանկանայի նաեւ ընդգծել փոխհմբրնումը հաղորդակցային ուղիների ապահովérջապակման հասարականացածման հետագա գործընթացը Ալմաաթայի համաձայնագրի հիմն վրա կազմակերպելու վերաբերյալ»։ Այստեղ իհարկե հայկական կողմը եւ բոլորըս պետք է աշխատենք ձեվաչափերի հետագա հստակեցման ուղ ջեր կիրառման անթույլատրելիությունը ընդգծել որ Հայաստանը հավատարիմ է բոլոր երրակողմ հայտարարություններին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը նշել է երրակողմ հայտարարություններում կա ճանապարհային քարտեզ հստակ որոշումների կայացման համար Մենք վերլուծել ենք հարավային Կովկասի շուրջ իրավիճակը կարծում ենք որ մեր ղեկավարների հայտարարություններին այլ ընտրանք չկա Մենք հետաքրկրված ենք որ այս տարածաշրջանում լինի կայունություն եւ խաղաղություն Մենք ամեն ինչ կանենք որ իրավիճակի կայունացմանը վերաբերող որոշումները կատարվեն Հույս ունեմ որ դրան նաև այն բոլոր պետությունները, որոնք որևէ կերպ հետաքրքրված են այս տարածաշրջանում ներկայությամբ։ Սերգեյ Լավրովն անդրադարձ տե համարել Զուգայերաբար կառխավորել նաև իրավիճակը Լեռնային Ղարաբաղում եւ հայ-ադրբեջանական ճակատամին։ Ռուսաստանի արտգործնախարարը կարևորել է նաև հայ եւ ադրբեջանցի փորձագետների, հասարակական գործիչների ու խորհրդարանականների շփումները։ Անդրադարձ դել ուցել հումանիտար խնդիրները, ապա շրջափակել առևտրատնտեսական կապերը։ Իհարկե, համազգայիններ խաղաղության պայմանագրի տեքստը որի շուր Նախորջ այհուն Բայրամովը նշել է, որ Հայաստանի գործընկերоջ հետ այս հանդիպումը լավ հնարավորություն է շարունակելու քննարկումը խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Նախորդ տարվա վերջից բանակցային գործընթացում լճացումեր նկատվում։ Մենք շատ դրական են գնահատում, որ մայիսի սկզբից դինամիկան դրական է։ Արդեն հանդիպումներ ու բանակցություններ են տեղի ունեցել խաղաղության պայմանագրի ուղղությամբ աշխատող թիմերի երկրների ղեկավարների մակարդակով, նաև այսօր ոバանակցություններն են։ Արտգործնախարարների յերակողմ հանդիպումից հետո Սերգեյ Լաբրովը կարծ հաղորդյական պայմանագրի մի շարք դրույթներով հաջողվել է մտածնել կողմերի ընկալումները։ Մեր գործընկերներն այսօր հաստատել են, որ առանց ճանապարհագրական ուղիների ապահովերջափակման, առանց իրավիճակի բարելավման, Ղարաբաղում եւ հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության ապահովման շատ դժվար է առաջշարժվել հաղորդյական պայմանագրի կոնկրետ ուղություններով։ Սերգեյ Լավրովի խոսքով հաջորդ շփատը կկայանա տրանսպորտային ապահովերջափակման հարցերով փոխվարչապետների խմբի հերթական հանդիպումը։ Մենք հույս ունենք, որ դրական արդյ Մենք արդեն շատ մոտ են վերջնական համաձայնության։ Առաջիկայում պայմանավորվել են անցկացնել երկկողմ հաշդաժողովինի համանակցման եւ սահմանազատման հարցերով Ռուսաստանի խորհրդարթական մասնակցությամբ։ Եռակողմ հանդիպումից հետո Արարատ Միրզյանը եւ Ջեյհուն Վայরামովը առանձին զրույց են ունեցել։ Արդորքորձ նախարարները ներկայացրել են իրենց դիրքորոշումները Եռակողմ հայտարությունների կատարման ընթացքի վերաբերյալ՝ շարունակել քաղաքացիական եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի շուրջ աշխատանքը։ Կառուցողական մտքեր են համաձայն պետական կողմերը տարածայինություններ ունեն Արարատ Միրզյանն ու Ջեհուն Բայրամովը պայմանավորվել են շարունակել քննարկումները երկկողմ եւ երրակողմ հանդիպմանը նախորդել է հայաստանի եւ ռուսաստանի արտգործնախարարների քննարկումը Արարատ Միրզյանը ընդգծել է որ լաչինի միջանցքում անցագետ տեղատրելով ադրբեջանը կողտորեն խախտում է հայաստանի վարչապետի ռուսաստանի եւ ադրբեջանի նախագահների 2020 թվականի նոեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը Նոեմբերի 9-ի Երևանոց հայտարարությունում շատ հստակ ձևակերպված է Լաչինի Միջանցքի ռեժիմը։ Միջանցքը պետք է մնա Ռուսաստանի Դաշնության հսկողության ներքո։ Ցավոք, հիմա հնարավոր չի արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնությունը վերահսկում է Լաչինի Միջանցքը։ Արարատ Միրզյանը նշել է, չնայած Ադրբեջանի կողմից ողջի դրսևորման ու տրամաբանալիքին, Հայաստանի ինքնիշխան տարածքներ խոշմանը մեր երկիրը հավատարիմ է Երևանոց հայտարարությունների դրույթներին։ Հայաստանն ինչպես միշտ չափազան Սերգեյ Լավրովը ընդգծել է, որ բանակցային գործընթացի բոլոր ուղղություններով առաջընթացը կարևոր է Հարավային Կովկասում Կայուն խաղաղության համար։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են նաև երկկողմ օրախարքի եւ ինտեգրացիոն գազմագերբություներում գործակցության վերաբերյալ հարցեր։ Նորայդ Շողիկյան լուրեր